Այ ժողովուրդ, հերիք չէ դուք իրար գզեք, ըսել ենք հանգիստ հասարակ ձև, ինչ ձևի ճիշտը գտնել, դուք իրար գզելու տեղը քաղաքական ուժերին, էս կուսակցության գլխավոր անդամներին, ձրիակերներին բերեք, նստեցրեք բանավեճերի, թող իրանք իրար գզեն, դակազատենեն, ապացուցեն, որի վեկտորն է առաջարկած ճիշտը, որի ծրագիրն է ճիշտը։ Դուք իրար որ գզեք, սպեսնա, մեկդ մեկիդ ինչ վատ բաներ, խոսքեր, ասես ասելով, աղբեն աղբոր դեմ, թշնամի է դառը։ Իրար գզելով չտկսեմ էլի, ստիպեք կուսակցություններին, թող գան, նստին, ամեն ինչը տեղ կզդվի, իրանք էլ չեն կնան հասկանան կխաբել, սուտ բաներ խոսալ։ Այդտեղ արդեն բանավեճերի ժամանակ դեմ երեսներին ամեն ինչը կծեպսվի, ճիշտը այան կհամցվի։ Հերիք չէ, 5 տարի էսպես նստակ իրար գզեցիք, իրար ձեզի պատը պատ տալով, եսի միջենելով, նորից հույսերը դրիք էս խուժան ընտրությունների վրա, որի վրա որ ես 100 անգամ եկսել, որ անհնար է ընտրություններով որ ռեժիմափոխություն ճիշտ գտնելը, դուք էլի չհասկացաք, գնացիք ընտրություններին, հիմի նորից տան էլի նույն պատմությունը, այսպես իրար գզելով, իրար գզելով վերանալու շեմին եք կայնած, էլի չեք ուզե հասկանալ, էս ձեր հետ մեջի էս վեճերը ոչ մի օգուտ է չունի, նույնիսկ որ դու էլ որ ճիշտ ես, ճիշտ կուսակցությանս ընտրե բան, էս ձևի օգուտ չկա։ Պիտի պես եղնորա բերվի սաղի նստեցվի սա, ովեր չեկավ, ճիշտը ռազմորքի չի փախնի։ Հասկանաք, ճիշտը բանավեճի չի փախնի, այսինքն ռազմորկա, բանավեճ դիգենորա ռազմորկա։ Նստին այդտեղ ռազմբիրատենեն, որն է ճիշտը, որը սուտ է, որը սխալ է եւ այլն, հասկանաք, պարզելու տեղը տեղ է, միակ ձևը, որ պարզեցվի որն է ճիշտը։ Դրա համար ես էլի կոչ կենեմ, դյա բաժանորդագրվեք, կան քաղաքական, ասենք, բլոգերներ, ըսել եմ, դեռ միշտ թող եղնին, շատ իրանք բաներ ունին, համակիրներ, չեն են է, այստեղ բաժանորդագրվեք, շատ բաժանորդագրված քանակ որ ունեցանք, մենք այս ալիքով կարող ենք բոլորին ստիպել, օրա նստին բանավեճերի, ով էլ օրա չեկա բանավեճերի, ուրեմն գիտեցեք, օրա դրանք սուտ լոլոկարտացողներ են, ռեժիմի ծախվածներ են, ասկան բանը, էլ ինչ ձևի բացատրենք։